Սերգեյ Բագրատյան։ Շնորհակալություն, տիկին Ավանեսյան, շնորհակալություն ներկայացնելու համար։ Եւ նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր բուժաշխատողներին, որոնք այսքան դժվար ժամանակներում շատ ծանր աշխատանք են կատարում եւ բարեխիղճ են կատարում իրենց աշխատանքը։ Ցանկանայի հետեւյալ հարցերը, եթե լսում ենք մեր քաղաքացիներին, հիմնականում առաջին շրջանում, որը բնական էր պետք է լիներ, հերթերի մասին էին խոսում, որ շատ մեծ հերթեր են առաջանում։ Հիմա փորձում եմ հասկանալ, այդ հարցը մենք գնալով կարգավորվում է, ինչ իրավիճակում է, եւ հնարավոր է, որ օնլայն հերթագրենք, որպեսզի նման խնդիր չլինի, մարդ իմանա ժամը 12-ին կգա եւ կստանա իր ծառայությունը։ Երկրորդ հարցը, տնայցեր լինում են այդ պարագայում, թե ոչ, որովհետեւ քաղաքացիներն են ինձ դիմում, որ ֆիզիկական վիճակը այնպիսին է, որ չեն կարող այցելել պոլիկլինիկա։ Երբ որ ինձ զանգահարել, ասեմ մոտեցեք պոլիկլինիկա, ձեր ասացի պես, ձեզ կբացատրեն ինչպես անել, ասեն ֆիզիկապես ի վիճակի չենք։ Այդ դեպքում ինչ ենք նախատեսում անել։ Եւ երրորդը, դեղամիջոցների մասին դուք խոսեցիք եւ շատ են հարցնում, որ հնարավոր է, որ, ասենք, դեղորայքի մի մասը նաեւ այդ ապահովագրական ծառայության շրջանակներում լինի։ Իրենց, որովհետեւ ասում են, մեզ ասում են, գրել ենք դեղերը, գնացեք, վճարեք, գնեք եւ բուժվեք։ Այստեղ մենք անելիք ունենք, ապահովագրության շրջանակը ընդգրկում է դա, թե ոչ, շնորհակալ եմ։ Նախ, պարոն Բագրատյան, հունվարի առաջին աշխատանքային օրերից, այո, որոշակի տեղեկատվություն ստանալու համար պոլիկլինիկայում կային հերթեր։ Հետո հաջորդ շաբաթները արդեն այն անձինք, ովքեր նախկինում չեն ունեցել այս երաշխիքները, այո, դիմելիությունը աճեց, որովհետև մարդիկ գալու են արդեն, ուրեմն նախախտորոշվեն, որպեսզի կարողանան հետագա բուժօգնությունը կազմակերպել։ Բայց ես պետք է ասեմ, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքում մենք կուտակումներ եւ այսպես շատ մեծ հերթեր անգամ պոլիկլինիկայում չենք դիտարկում, նաև ինչու, որովհետև այս օնլայն հերթագրման համակարգը աշխատում է եւ անձը տանից ընտրում է բժշկի ազատ ժամը, հերթագրվում է, գալիս է արդեն, ինչպես ասացիք, մոտենում է իր բժշկին։ Իհարկե, այստեղ նաև ունեինք պոլիկլինիկայի շրջանակում թերապևտից նեղ մասնագետի մոտ գնալ, մի կաբինետից մյուս, որտեղ մի քանի մասնագետներ պետք է դիտարկեին։ Այստեղ էլ գործառնական որոշակի փոփոխություններ են կարել, որ այս պացիենտի ուղին հնարավորինս կարճ լինի։ Եւ ընդհանուր առմամբ, իհարկե, մեր դիմելիությունը աճել է, զբաղվածությունն ու ծանրաբեռնվածությունը մեծացել է, եւ սա էլ խոսում է նրա մասին, որ իսկապես նախկինում մարդիկ հնարավորությունը չունեին, հիմա արդեն ունեն։ Ինչ վերաբերում է տնային այցերին, ապահովագրական փաթեթի մեջ շատ հստակ է, որ տնային այց իրականացվում է միայն այն ժամանակ, եթե մարդը ունի հենաշարժողական խնդիրներ կամ այնպիսի հիվանդ է, որը որ չի կարող այցելել պոլիկլինիկա, դրանց ուրեմն շրջանակը բավականին այսպես նեղ է եւ այո, այս մարդիկ էլ կարող են գրանցվել եւ ընտանեկան բժիշկը, թերապևտը տնային այց կիրականացի։ Ապահովագրական փաթեթի մեջ ներառված դեղերի ցանկը Արմեդ հավելվածում տեղադրված է եւ քաղաքացին էլի շատ հեշտ կարող է մտնել, տեսնել այս դեղը ապահովագրական փաթեթում կա, փոխհատուցվում է քիմիական անվանումով, իսկ նաև բրենդային անվանումների ձևաչափով, այո, կան դեղեր, որ մեր առավել փոխհատուցման գնի մեջ են, այսինքն քաղաքացին ոչինչ չի ավելացնում առնելուց դեղը, բայց կան դեղեր, որոնց համար կիրառվում է համավճար, որովհետև դրանց գինը ավել է, քան թե մեր առավել փոխհատուցման գինը։ Մինչև Մարիամ Պողոսյանին հարցը տալը, քանի որ մենք ուղիղ եթերում ենք եւ որոշ քաղաքացիներ նաև այնտեղ հարցեր են տալիս եւ մի քաղաքացի հիմա ինձ ասում է՝ ես հետևում եմ, իմ հարցը հնչեցրեք անպայման։ Ես ուզում եմ իր հարցը հնչեցնել։ Հարցը այդ Արմյան օգտատերն է, ասում է՝ տնային պայմաններում անալիզ վերցնելու համար առաջին կարգի հենաշարժողական հաշմանդամից պահանջվում է վճարել 14,000 դրամ։ Այն դեպքում, երբ այդ ամենը տևում է 10 րոպե, որտեղից վճարեն նման մարդիկ, երբ ստանում են 39,000 դրամ։ Խնդրեմ։ Ես լավ ճանաչում եմ օգտատիրոջը, որտեվ այս հարցին մի քանի անգամ պատասխանել եմ։ Եւ այո, ես նաև, գիտեք, տեսեք, ես առաջ այս լաբորատոր հետազոտությունները հասանելի չէին եւ ամբողջությամբ վճարովի են։ Հիմա ապահովագրության փաթեթում անձը պիտի գնա եւ իր լաբորատոր հետազոտությունների համար տեղում հանձնի։ Ծառայությունը, որ լաբորատոր ուրեմն ծառայությունը գա տնից վերցնի հետազոտությունները, այո, դեռ դա ապահովագրական փաթեթի մեջ չի ներառվում, որովհետև դա առանձին լոգիստիկ ծախսեր է իր մեջ ներառում, բայց կտեսնենք քաղաքացուն ինչպես կարող ենք, այո, եթե նա ի վիճակի չէ տնից ընդհանրապես դուրս գալ, պիտի հասկանանք սա ինչ պետք է անենք։ Շնորհակալություն տիկին Ավանեսյան, համեցեք տիկին Պողոսյան։ Շնորհակալություն։ Տիկին Ավանեսյան, իրականում քաղաքացիների կողմից շատ-շատ շնորհակալական խոսքեր եմ այս օրերի ընթացքում լսել։ Հունվարի 30-ը, բայց շատ քաղաքացիներ արդեն իսկ օգտվել են։ Պարոն Կոնջորյանը թվեր նշեց եւ իրականում երբ հարցերի դաշտ էի բացել, մեծամասամբ շատ շնորհակալական խոսքեր էին, բայց առանձնացրել եմ երեք հարց։ Մի հարցին ի պատասխան, հա, պարոն Բագրատյանին հարցին պատասխան, դուք արդեն խոսեցիք դեղերի փոխհատուցման արժեքի հետ կապված, որ շատ դեպքերում պետք է հավելավճար վճարեն, դեղատներից բողոքներ են գալիս, որ փոխհատուցման գինը ցածր է եւ ստիպված է այդ հավելավճարը անել, ինչը որ դժգոհություն առաջացնում քաղաքացիների եւ մյուս կողմից էլ մի անհանգստություն էլ ես ունեմ, որ արդյոք չեն արհեստականորեն բարձրացնի գները դեղատները։ Խնդրում եմ այս հարցին անդրադառնաք։ Երկրորդ հարցը վերաբերվում է Արմեդ համակարգին։ Շատ քաղաքացիներ նշել էին, որ դեռևս իրենք վճարել են, բայց Արմեդ համակարգով չի ակտիվանում, այսինքն դեռևս առկա են տեխնիկական խնդիրներ եւ եթե արդյոք կա տեխնիկական խնդիր, ինչ քայլի դիմեն քաղաքացիները, որտեւ մի քանի քաղաքացի կոնկրետ նշել էր, որ ինքը վճարել է, բայց դեռևս Արմեդ համակարգով չի երևում, հա, իր ապահովագրությունը չի ակտիվանում։ Եւ երրորդ հարցը վերաբերում է, օրինակ, ուսուցիչները, եթե տարվա սկզբում 200 հազարից ավել է իրենց աշխատավարձը, բայց օրինակ մյուս կիսամյակ դասաժամերը նվազում են եւ աշխատավարձը իջնում է, հա, 200 հազարից, այս պարագայում ինչ կարող են անել, իրանք մնում են ապահովագրության մեջ, թե դուրս են գալիս։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Տեսեք, եւ դեղերի, եւ ծառայությունների գնի հաշվարկի մենք ունենք սահմանված մեթոդաբանություն եւ այսօր էլ, տեսեք, շուկան անընդհատ փոխվում է եւ մենք պետք է շատ զգայուն լինենք, որ նախ արհեստական գնի բարձրացմանը չարձագանքենք եւ այո, մրցակցության շրջանակներում պետք է պետությունը առավել մատչելի գին կարողանա ձեռք բերի, որովհետեւ նաև խոշոր գնորդ է եւ ես ձեզ ասեմ, որ հունվար ամսին Հայաստանի Հանրապետություն դեղորայքի ներմուծման ծավալները, այդ ներմուծման ընթացակարգերի ամբողջական որ դիտարկում ենք անում, 10 միլիոն դոլարից ավել նախորդ ամիսներին համեմատ ավել դեղ է ներմուծվում։ Սա նշանակում է, որ այս ռեֆորմի արդյունքում նաև դեղագործական շուկան ընդլայնվում է եւ մենք նաև աշխատանք ենք տանում խոշոր դեղագործական ընկերությունների հետ, որ այլ պայմաններ Հայաստանին ապահովեն, որովհետև այլևս մեզ մոտ կա կանխատեսելի խոշոր ապահովագրական համակարգ եւ սրան էլ նրանք պիտի արձագանքեն։ Եվ մենք այսօր էլ աշխատում ենք թե դեղագործական ընկերությունների հետ, թե բժշկական կենտրոնների հետ, բոլոր հիմնավորումները մեր հաշվարկված գների առումով մեթոդաբանությամբ դիտարկում ենք եւ այո, մի քանի դեղերի մասով կա նման խնդիր եւ մի քանի ծառայությունների մասով կա լրացուցիչ ուրեմն գների վերանայման հարց, ինչը մեր դիտարկման ոլորտում է, աշխատանքները գնում են, որովհետեւ ես ուզում եմ, որ մեր գնի գոյացման առումով էլ պարզ լինի։ Տեսեք, կա հրապարակված կառավարության որոշմամբ ընդունված մեթոդաբանություն եւ մենք ցանկացած հիմնավորում եւ այս մեթոդաբանության մեջ տեղավորվող ուրեմն գնի հաշվարկի մեզ արգումենտ միանշանակ լսում ենք, աշխատում ենք եւ դիտարկման մեր շրջանակում է։ Հաջորդ, ինչ վերաբերում է ապահովագրական վճար վճարողը իրականացրել է վճարը, բայց կարգավիճակը ակտիվ չի, սա մասնավոր ինչ որ խնդիր է, որը կխնդրեմ անպայման ուղղորդեք, որ հասկանանք ինչումն է խնդիրը։ Ինչու եմ սա նշում, եթե ապահովագրական վճարող է, որովհետև մյուս պարագայում, այն դեպքում, երբ որ պետությունն է ապահովագրում, երբեմն մարդիկ չեն անդրադառնում, որ իրենց ռեզիդենտությունը գուցե դա է խնդիրը, որ նրանք ապահովագրված չեն։ Եւ մի այսպես դեպք էլ ունենք, ես երեկ էլ խոսեցի դրա մասին, տիկին Բադալյանն էլ էր այդ մասին բարձրաձայնել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող երեխաները պիտի անձնագիր հանեն, որ նրանց տվյալները մենք բնակչության պետական ռեգիստրից ստանանք։ Սա էլ շատ կարևոր հանգամանք է։ Մեկ այլ հանգամանք էլ, եթե անձը ինչ-ինչ պատճառներով ուրեմն փաստում է, որ նա Հայաստանի Հանրապետությունում է եղել, այսինքն մի անձնագրով դուրս է եկել, բայց մյուս անձնագրով եկել է Հայաստան, մենք այս դեպքերն էլ արդեն ըստ ուրեմն մշակված ընթացակարգի լուծում ենք այս հարցերը։ Եվ վերջին հարցը չակտիվացել։ Այո, այո, ուրեմն տեսեք, երբ որ անձը մեկ անգամ մտնում է ապահովագրական համակարգ, նա 12 ամիսների ընթացքում արդեն համակարգի մեջ է, որտեվ սա էլ պիտի համակարգի կայունությունը մենք ապահովենք, չենք կարող ամիսը մեկը դուրս գա, մյուսը մտնի, եւ այստեղ ուրեմն մենք արդեն կունենայինք շատ անկանխատեսելի ծախսեր։ Այո, եթե մեկ ամսվա ընթացքում նրա աշխատավարձը կազմել է 200 հազարից ավել, անձը ներառվել է ապահովագրական համակարգ, ապա նրա հաջորդիվ աշխատավարձի փոփոխությունները արդեն դիտարկելի չեն։ Նա մնում է ապահովագրական համակարգում։ Զարուհի Բաթոյան։ Շնորհակալ եմ։ Տիկին Ավանեսյան, նախ նշեմ, որ շատ կարևոր է իսկապես ռեֆորմը ոչ միայն մարդկանց առողջության եւ կյանքեր փրկելու, այլ նաև շատ քաղաքացիների համար զգալու, որ պետությունը իրենց կողքին է։ Ես վստահեցնում եմ, որ հատկապես տարեցները կամ խոցելի խմբերը այդ կոնտակտի դեպքում առաջնային բուժօգնության իրենք նաև հոգեբանական աջակցությունը եւ այդ ապահովության զգացումը։